Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, հուսով եմ կապի մեջ ենք և ամեն ինչ նորմալ գործում է։ Մի շատ կարևոր հայտարարություն եմ ուզում անել, որ ըստ էության հասունացել է վերջին 2-3 օրերի ընթացքում և կապված է մեր կառավարության կողմից հաստատված սոցիալական աջակցության ծրագրերի հետ։ Մենք ստանում ենք բազմաթիվ նամակներ, զանգեր և մարդիկ հարցնում են, այ օրինակ ու նկարագրում են իրավիճակ, ես ունեմ 3 երեխա, ամուսինս հրամանագրված է, կամ կինս հրամանագրված աշխատող է, կամ հրամանագրված աշխատող չէ, ինչ-որ մեկը ֆիզարձակուրդում և նկարագրում են իրավիճակներ, և իրավիճակները նկարագրելով ասում են, այդ օգնությունը ինձ կհասնի թե ոչ։ Հիմա մենք որոշել ենք անել հետևյալ բան, հասկանում ենք, որ կառավարության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության թեժգից են զանգում, ծանաբեռնված է, շատերն ասում են չեն կարողանում ընկնել, հետո Facebook-ով են գրում բան։ Այդ ամեն ինչը հասկանալը, որտեղ հազարավոր մարդիկ, որ միանգամից սկսեն զանգել մի համարով կամ միանգամից սկսեն գրել նախարարության Facebook-յան էջի վրա կամ email-ով գրել, հա, անհնար կլինի բոլորին արագ արձագանքել։ Մենք որոշել ենք, որ վաղվանից, վաղը ժամը 11-ից մինչև ժամը 6-ը, այսինքն ուրբաթ օրը, շաբաթ օրը, վաղը ժամը մյուս օրը, շաբաթ օրը, այսինքն էրի 11-ից մինչև ժամը 6-ը, Լուսավոր Հայաստան լուսակցության գրասենյակում մեր մասնագետները, նաև նրանց հետ պատգամավոր կլինի, պատգամավոր Անի Սամսոնյանը, մեր փորձագետներից կլինեն, ովքեր որ կպատասխանեն քաղաքացիների զանգերի հեռախոսով, կպատասխանեն Լուսավոր Հայաստան կուսակցության Facebook-յան էջի միջոցով քաղաքացիների հարցերին և ձեզ կուղորդեն, թե ինչպես օնլայն դիմեք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կայքով նշված ծրագրերի։ Ինչու եմ սա ասում, որովհետև նաև իրավիճակներ ունենք, ովքեր չեն կարողանալ օնլայն դիմել և կարիք կունենան հեռախոսով խոսելու և բացատրություն ստանալու, թե ինչպես դիմել։ Նաև այս ճանապարհով մենք կավակագրենք տեղեկատվություն այն ընտանիքների մասին, ովքեր կրկին գտնվում են կարիքի մեջ, բայց նշված փաթեթների չափանիշներին չեն համապատասխանում։ Հիմա այս ուղի եթերից հետո մենք հեռախոսի համարները վերապարակենք, ուրեմն Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացուցիչները կլինեն Լուսավոր Հայաստան խմբակցության գրասենյակում, քանի որ կարանտինի մեջ ենք, մենք քաղաքացիների հետ շփում չենք ունենա, շփումը կլինի օնլայն, զանգերի միջոցով և նաև ուղի եթերի միջոցով, ուղի եթերները կարվեն նշված Facebook-յան էջով։ Այսինքն վաղը ժամը 11-ից 6-ը, սիրելի քաղաքացիներ, նրանք ովքեր հարցեր ունեն և նամակներ են գրում, դրանք կարող են ուղել կրկին նամակներով, բայց արդեն նաև հեռախոսազանգերով։ Մենք ունենանք 2 հեռախոս գործող, ընթացքում կարող ավելացնենք, հայտարարությունը այս ուղի եթերի հետ կտարածվի։ Առաջինը գրասենյակի համարն է 010-52-39-01, երկրորդը բջային համար 99-52-39-01, բայց բացի ուղի եթերի հիմա իմ հրապարակումը, նաև մենք սա կտարածենք մամուլով, նաև համապատասխան ձևով նկարի տեսքով նույնպես կտարածենք, որ հեշտ լինի համարը հիշել և կարդալ և նաև Facebook-ի էջը Լուսավոր Հայաստան կուսակցության, որի միջոցով նույնպես այս նամակները կգա։ Ուղղակի անհնար է անձնական էջերի կամ պաշտոնական էջերի վրա այս ամենի պատասխանել։ Մենք որոշեցինք, որ այս ճանապարհով մեր քաղաքացիներին աջակցենք, որ ինչ-որ չափով բեր վերցնենք մեզ վրա, որը որ հիմա աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն է կրում, և քաղաքացիներին ուղղորդենք, թե ինչպես ճիշտ դիմել, ինչպես արագ ստանալ այդ սոցիալական աջակցությունը և իրենց շտապ կարիքները հոգալ։ Նաև լավ լուր կա, որ մի քանի օրեր ես բարձրաձայնում էի, տեսեք մարդիկ տարբեր իրավիճակների պատճառով ԴՀԿ կողմից նրանց հաշվի համարները գտնվում են արգելանքի տակ։ Եվ ես դիմել էի կառավարություն, արտադրության նախարարություն, որ մինչև 500,000 դրամ ԴՀԿ-ն ազատի հաշիվն էր և հնարավորություն տա շարժեր անելու, այդ առաջարկությունը մերժվել էր, բայց հիմա բավարարվել է մի հատվածով առաջարկության, որ եղած սոցիալական աջակցության գումարները, որոնք որ հիմա կառավարությունը այս փաթեթների միջոցով փոխանցելու է մարդկանց բանկային հաշիվների վրա, դրանք ԴՀԿ կողմից չեն բռնականցվի, որ այսօր հայտարարվեց, ինչը շատ լավ է։ Շնորհակալ եմ, այսքանը, սպասեք հիմա հեռախոսի համարներով
կրկին մենք այս ընթրը կտարածենք եւ նաեւ մամուլին կտրամադրենք ուրբաթ եւ շաբաթ կաշխատեն մեր ներկայացուցիչները քաղաքացիներին կաջակցեն եւ տեսնենք եթե կարիք կա քնոր կիրակի օրը սուրբ զատիկն է հայության տոնն է այսինքն կանցնի եթե կարիք կլինի մենք կշարունակենք նաեւ երկու շաբթի երեք շաբթի չորեք շաբթի այնքան ժամանակ մինչեւ որ դրա կարիքը կավարտվի այսինքն որ քաղաքացիները բոլորը ովքեր որ դիմելու էին կդիմեին իսկ ովքեր որ իրենց շահանիշներին համապատասխան չեն կարող գտնել որևէ սոցիալական ծրագիր նրանց ինֆորմացիան մենք կավակագրենք եւ արդեն գրավոր պաշտոնական գրություններով կուղենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն, որ ահա կան այսպիսի չափանիշներ ունեցող նաեւ կարիքավոր խմբեր, որոնց նույնպես կարիք կա աջակցելու։ Կարծում եմ այսքանը, լավ մնացեք, առողջ եղեք եւ պահպանեք այն բոլոր կանոնները, որոնք կարեւոր են բոլորիս համար այս իրավիճակը արագորեն հաղթահարելու համար։ Առողջություն, լավ մնացեք։ Մի մոռացեք հետեւել մեզ Facebook-ում, ինչպես նաեւ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։